Լիազորող նորմի սահմանման հնարավորություն կընձեռվի մատուցել պետական ծառայություններ համայնքներում։ Ազգային ժողովի հերթական նիստում քննարկվել է քաղաքացիական կացության ակտերի գրանցման մասին օրենքների նախագծերի փաթեթը, ըստ որի պետական որոշակի գործառույթների մատուցման համար օգտագործվող թվային հնարավորությունները ընդլայնվել են 75 բնակավայրում, որոնք ընդգրկված են 51 համայնքներում, ունեն քաղաքացիների սպասարկման տեխնիկական և ծրագրային միջոցներով պատշաճ համալրված գրասենյակներ։ Ցանկանում ենք այդ ծառայությունները պետական, որոնք սահմանված են կառավարության համապատասխան որոշումով, մատուցել նաև այդ համայնքներից կամ այդ բնակավայրից, ինչով ավելի հասանելի կդարձնենք բնակության այդ ծառայությունները։ Հիմա անհրաժեշտ է կառավարության լիազորող նորմ այս օրենքներում փոփոխություններ կատարելով, որպեսզի մենք այդ կառավարության համապատասխան որոշման մեջ, որը ընդունվել էր մինչև իրավական ակտերի վերաբերող փոփոխությունները, կարողանանք համալրել համայնքների ցանկը և այդ որոշումը կայացնի կառավարությունը։ Օրենսդիրը քննարկել է նաև պարտապանի և պարտատիրոջ հարաբերություններում հավասարակշռություն առաջարկող նախաձեռնությունը։ Դատական ակտերի հարկադիր կատարման մասին օրենքում կառավարության առաջարկած փոփոխությունները պայմանավորված են կատարողական վարույթի շրջանակում պարտապան ֆիզիկական անձանց կատարողական գործողությունների իրականացման արդյունավետությունն ապահովելու անհրաժեշտությամբ։ Առաջարկվում է 200,000 դրամ և ավել բռնագանձման պահանջով վարույթներով նախատեսել հնարավորություն պահանջատիրոջ համաձայնության դեպքում անկախ պարտապանին սեփականության իրավունքով պատկանող գույքի առկայության բռնագանձում տարածել պարտապանի աշխատավարձի վրա, եթե չկան բռնագանձման ենթակա այլ դրամական միջոցներ, և եթե պարտապանի աշխատավարձի չափը բավարար է դրանց վրա բռնագանձում տարածելով պահանջն առավելագույնը 6 ամսվա ընթացքում մարելու համար։ Խորհրդարանի որոշման բյուջետային ծրագրերի գնահատումը կիրականացվի կառավարության անունից լիազորված մարմնի կողմից։ Ըստ ֆինանսների նախարարի տեղակալ Վահան Սիրունյանի, օրենքի նախագծի ընդունման նպատակն է օրենսդրական հիմքեր ձևավորել պետական կառավարման համակարգում բյուջետային ծրագրերի գնահատման գործառույթներ իրականացնելու համար։ Նախագծով տրվում է նաև արդյունքայինության եզրույթի սահմանումը, համաձայն որի բյուջետային ծրագրերի արդյունքայինությունը ցույց է տալիս, թե իրականացված ծրագրերն ու միջոցառումները որքանով են ապահովել նախատեսված նպատակները և վերջնական արդյունքները։ Մեքենավարող մեր հայրենակիցների կյանքը հեշտացնող օրենքի նախագիծ են առաջարկել նաև ազգային ժողովի պատգամավորներ Բաբկեն Թունյանն ու Նարեկ Զեյնալյանը։ Հիմնական զեկուցող Բաբկեն Թունյանը նշեց, որ խոսքը տեղզնման և գույքահարկի գործընթացի մասին է։ Կա օրենքի պահանջ, որի համաձայն քաղաքացին գույքահարկի գծով իր պարտքերը պետք է վճարի, որից հետո նրան թույլատրվում է տեղզնման պրոցեսն անցնել։ Մի կողմից գույքահարկը վճարելու վերջնաժամկետը դեկտեմբերի 1-ն է, բայց մյուս կողմից, երբ օրինակ քաղաքացին իր մեքենան տանում է տեղզնման, ենթադրենք հունվարին կամ փետրվարին, իրեն ստիպում են վճարել տվյալ տարվա գույքահարկը ամբողջությամբ, այսինքն ընթացիկ տարվանը։ Դրա համար մենք հիմա օրենքով առաջարկում ենք, որպեսզի պարտադիր լինի վճարել նախորդ տարվա պարտքը, ոչ թե ընթացիկ տարվանը։ Օրենքն ուժի մեջ կմտնի 2025 թվականի հունվարի 1-ից, որպեսզի համայնքները հնարավորություն ունենան իրենց գալիք տարվա բյուջեները պլանավորել։ Մեկ այլ նախագծով փաստաթղթերում հարկային մարմնի կնիքը կամ ստորագրությունը հնարավոր կլինի ներկայացնել նաև QR կոդով։ Նախագծի նպատակն է կանոնակարգել հարկային մարմնի տեղեկատվական բազայից կամ հարկվճարողի անձնական գրասենյակից արտատպվող և ներբեռնվող փաստաթղթերի հետ կապված հարցերը։ Առաջարկում ենք այստեղ սահմանել QR կոդի հասկացությունը հարկային օրենսգրքում և միաժամանակ սահմանել, որ անձնական գրասենյակից ներբեռնվող փաստաթղթերը կամ հարկային մարմնի տեղեկատվական բազայի մարկա փաստաթղթերը հարկավճարողը կարող է ներբեռնել արդեն QR կոդի միջով, արդեն QR կոդով վավերացված, որի արդյունքում արդեն այլ փաստաթղթերը լրացուցիչ հարկային մարմնի կոմից վավերացման ենթակա չեն, այդ կոդի միջոցով արդեն այն մարմինները, որոնցով ներկայացվում այդ փաստաթղթերը կճանաչվեն որպես այդպիսին, այսինքն վավերացված հարկային մարմնի կոմից։ Առաջարկվում է, որ նախագիծն ուժի մեջ կմտնի 2026 թվականի հունվարի 1-ից, քանի որ ծրագրային ապահովման խնդիր կա։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Ֆրինյուս, Ազատ լուրեր։